որ խնդրեմ կներկայացնեք ինչպես Արցախի փոխվարչապետի հետ հանդիպումը։ Տեսեք, արդեն թվով երրորդ անգամ ենք հանդիպում փոխվարչապետի հետ, ներկայացրել ենք մեր բոլոր առաջարկությունները։ Այսօր ցավոք սրտի մեր այն հիմնավոր փաստարկները չի ընդունվել ավելի երկարաժամկետ լուծումներ տալու համար։ Իրենց կողմից եւս եղել են առաջարկներ, բնականաբար մենք չենք ընդունել, բայց համաձայնության եզրեր այնուամենայնիվ եղել են, որոնց մասին կուզեմ հանրայնացնել եւ մեր քաղաքացիները իրենց դիրքորոշումը կասեն այդ մասով։ Ուրեմն կառավարությունը պատրաստ է եւս 2 ամսով երկարաձգել 40,000 դրամ աջակցությունը, այսինքն հետ քայլ կարելի ասել եղել է մասնակի։ 50,000 դրամ աջակցության ծրագրի մասին խոսք լինել չի կարող։ Միայն 40,000 դրամ յուրաքանչյուր անձի համար։ Զուգահեռ պատրաստ են ձևավորել մասնագիտական խմբերը, կքննարկենք սոցիալական ծրագրի վերաբերյալ հարցեր, բնակարանային ծրագրի վերաբերյալ բոլոր հարցերն ու դիտարկումները։ Նրանք պատրաստ են, իհարկե ընդունել են, որ ձախողված է ծրագիրը, փաստերը ներկայացրել ենք թվերի տեսքով եւ իհարկե պատմամշակութային ժառանգության մասով, որը եւս արտաքին քաղաքականության վեկտոր է պահանջում, այդ մասով եւս իրենք պատրաստ են։ Ցավոք սրտի չեն քննարկել այն մյուս պահանջագրի 11 կետերը, որ մենք բնականաբար պնդել ենք, որ այդ պահանջագրի 11 կետերի առնչությամբ ձեռնարկելու ենք բազմաթիվ քայլեր։ Այժմ օգտվելով նման հնարավորությունից մենք այսօր պետք է հանրահավաքի մասին հայտարարությամբ հանդես գայինք։ Բնականաբար մենք եւս 2-3 օր մեզ անհրաժեշտ է մեր արցախցի հայրենակիցների հետ, այն մտահոգ քաղաքացիների հետ հանդիպումներ կազմակերպել, հասկանալու համար այս ծրագրի վերաբերյալ իրենց դիրքորոշումը որն է, որից հետո խորհուրդը վերջնական հանդես կգա հայտարարությամբ։ Ինչ նախապայմաններ են առաջ քաշվել փոխվարչապետի կողմից։ Նախորդ անգամ ասել էին, օրինակ, վրանը հավաքեք, այդ դեպքում մեկ ամսով կերկարացնենք աջակցության ծրագիրը, այս անգամ ինչ նախապայման է առաջ քաշվել։ Նախապայմանը եւս ուժի մեջ է իրենց կողմից, այսինքն նրանք պատրաստ չեն վրան կառավարություն բանակցությունների ընթացքի մեջ պահել։ Մենք կքննարկենք եւս 2-3 օր, որից հետո կհայտարարենք անելիքների մասով։ Այսինքն այս պահին շարունակվելու է վրանը մնալ այստեղ, քննարկումները այստեղ են շարունակվելու, բայց դուք ասացիք մի քանի կետերի վերաբերյալ եք, հա, եզրեր գտել, էլ որոնց վերաբերյալ է եղել, որ կարողացել եք մի հայտարարի գալ։ Տեսեք, վրանը բնականաբար մնալու է այստեղ, դրա մասին խոսք լինել չի կարող։ Իսկ ինչ վերաբերվում է եզրերի մասով, մենք հստակ մեր դիրքորոշումն ասել ենք, որ սա միայն սոցիալական բաղադրիչ չէ։ Մենք խոսելու ենք հավաքական վերադարձի մասին, մենք խոսելու ենք գերիների մասին եւ այս մասով մեր պայքարը շարունակվելու է։ Ձևաչափը միգուցե կարող է փոխվել, բայց պայքարը շարունակվելու է։ Լավ, 2 ամիս հետո, երբ որ արդեն էլ չեն ֆինանսավորի, չեն տրամադրի 40 պլյուս 10, հետո ինչ է լինելու։ Ցավոք սրտի կառավարության որոշած որոշումները իրենք պատրաստ չեն չեղարկելու, այո, եւ հուլիսի 1-ից գործելու է մեկ այլ ծրագիր, 18-ից 63 տարեկան անձինք չեն օգտվելու որևէ աջակցության ծրագրից։ Իհարկե մենք ներկայացրել ենք բացթողումները, որ նույն ուսանողության շրջանում ասենք, հա, որ 18 տարեկան ուսանողները մինչև 22 տարեկան սովորելու են, իսկ ինչպես կարող են իրենք ապրել։ Իրենց կողմից եղել է այն պնդումը, որ ուսանողները կարող են եւ աշխատել զուգահեռ, բայց հակադարձելով, որ նույն ուսանողը ապրում է Իջևանում եւ այնտեղ եւս վարձով է ապրում եւ հայտնվելով, սովորելով Երևանում եւս պետք է մեկ բնակ վարձի մասին մտածել, իրենք ընդունել են, որ կան բազմաթիվ բացթողումներ։ Այդ մասով կառուցողական է եղել, որ կարող են քննարկել։ Ցավոք սրտի եւս մեկ անգամ շեշտում եմ, որ քննարկումների անելու համար բավականին ուշ է արդեն։ Կառավարության կողմից չբեկանվող որոշումները մեծ վտանգի առաջ են կանգնեցնելու արցախցիներին։ Բայց դուք էլ ձեր խոսքում նշեցիք, որ անփոփոխ է, բայց չեք կարծում, որ նաև ձեր կողմից է ուշացում եղել, քանի որ 2024 թվականին իսկ արդեն հայտնի էր, որ այս ծրագիրը գործելու է մինչև ապրիլ ամիսը եւ մայիս ամսից արդեն իսկ չի գործելու։ Ինչու մինչև այդ քայլեր չէիք ձեռնարկում։ Տեսեք, ձեռնարկել ենք նախկինում հունվարի 15-ին եւս գրավոր մեր առաջարկություններն են կառավարությանը ներկայացրել։ Դուք գիտեք խորհրդի մասին, դա նախաձեռնություն է, այստեղ անհատներ են, ովքեր սրտացավ են, տարբեր մարդիկ համախմբվել ենք մեկ գաղափարի գաղափարի շուրջ եւ փորձելու ենք բոլոր արցախցիներին հուզող հարցերին լուծում տալ։ Եվ եթե հարցեր կան, պարոն Մարգարյան, եւս ավել։ Լրացում անեմ մեր գործընկերոջը, նախ փորձենք հասկանալ իրենց առաջարկի տրամաբանությունը, երբ որ հարցադրում արեցիք նախապայմանի մասով, ինչպես գիտեք, սկզբից մեկ ամսվա ժամկետն էր, մեր պնդումը այն, որ մեկ ամիսը բավարար չէ, որպեսզի խմբերը աշխատեն եւ հենց արցախահայությունը սոցիալապես ծանր վիճակի մեջ է հայտնվելու, այսօրվա ամբողջ քննարկումը այդ համատեքստում էր, որ 2 ամիսը բավարար ժամկետ է, այսինքն հարցը այս հարթության մեջ դիտարկեք, ոչ թե առաջարկել են լավ, մի ամսվա փոխարեն ձեզ տալիս ենք 2 ամիս ու դուք վրանը հանեք, այլ չէ, այլ տրամաբանության մեջ էր, քանի որ այն ժամանակ մենք պնդել ենք, որ մի ամիսը բավարար չէ, իրանք այսօր քննարկման արդյունքում որոշվեց, որ 2 ամիս ժամկետը քննարկումների մասով բավարար ժամկետ է, պատրաստակամություն հայտնեցին մասնագիտական խմբեր, իմիջիայլոց նշեմ, որ առանց սահմանափակման գաղտնիք չէ, որ 1.5 տարվա մեջ մեր կառավարության անդամների հետ որևէ քննարկում չի եղել, այսինքն անպայման մասնագիտական խմբերի մեջ ընդգրկվելու են պրոֆեսիոնալ մասնագետներ, այդ թվում նաև Արցախի կառավարության ներկայացուցիչներ, ազգային ժողովից համապատասխան հանձնաժողովներից համապատասխան մասնագետներ եւ պատրաստակամություն են հայտնել քննարկել, երբ որ մենք խմբերը հիմնավորեն։ Օրինակ որոշ ծրագրերում խոստովանեցին, որ երբ որ մենք պնդում ենք, որ ծրագրերը, օրինակ զբաղվածության ծրագիրը 100%-ով ինքը տապալված ծրագիր է, իրանք խոստովանեցին, որ այդ ծրագիրը լուրջ խնդիրներ ունի։ Իրանք խոստովանեցին, որ բնակարանային ծրագրում համատեղ լուրջ անելիքներ ունենք ու պետք է վերանայվի։ Եվ եթե ամփոփեմ միտքս, այս առաջարկի մասով ոչ խորհուրդը, ոչ մենք որոշում չենք կայացնելու։ Այսինքն այս որոշումը կայացնելու է մեր հասարակությունը, մեր բնակչությունը եւ մենք ընդամենը խորհրդի հետ քննարկելու ենք այդ ձևաչափը, իսկ ձևաչափով այս ինֆորմացիան հանրության լայն շերտերի հետ քննարկենք։ Եթե կարիք լինի, կգնանք մարզերում էլ մեր բնակչության հետ իրենց կներկայացնենք այս առաջարկը։ Եվ նորից ուզում եմ եւս արձանագրել հետեւյալը, որ թե մնացած բոլոր 11 կետերի մասով խորհուրդը իր պայքարը շարունակելու է, բնականաբար գիտեք այն կետերը, որ երկարաժամկետ լուծում են պահանջում, չէ՞ կարող հիմա այսօր կառավարությունից պահանջեք, ասեք հենց վաղը գերիների հարցը լուծեք կամ վերադարձ, դա մեր բնակչությունը պիտի գիտակցի, որ դա երկարաժամկետ պայքարով պետք է հասնենք դրան։ Այսինքն կառավարությունը պատրաստ է ձեզ հետ քննարկել միայն սոցիալական բաղադրիչ ունեցող կետերը, ճիշտ եմ հասկանում, մնացած 11 կետերի հետ կապված չեն ուզում քննարկումներ։ Մնացած 11 կետերի մասով բնական անդրադարձ եղել է, մենք մեր դիրքորոշումը հստակեցրել ենք, որ անկախ ամեն ինչից, ինչ այս սոցիալական հարցերի մասով ինչ վերջնարդյունք կունենանք, քննարկման ենթակա չէր մեր կողմից այդ 11 կետերից հրաժարվելը, կարճ ասեմ։ Մենք մեր դիրքորոշումը հստակացրել ենք, որ այդ ուղղությամբ, եթե այս դաշտում, սոցիալական դաշտում կանցնենք կառուցողական քննարկումների, այն 11 կետերի մասով մեր պայքարը շարունակվելու։ Նշեցիք, որ նրանք ասել են, որ իրենք սխալվել են շատ հարցերում, իսկ ինչ են ասել, կուղղեն իրենց սխալները, թե ոչ։ Հարցը լավ չլսեցի, կներեք։ Որ սխալվել են շատ հարցերում, այսինքն ձախողել են որոշ ծրագրեր, իսկ ինչ են նշել, կուղղեն այդ ձախողումները, սխալները։ Դե արդյունքը ցույց կտա, մենք այդ 2 ամիս ժամկետը դրա համար է, բնականաբար որ համաձայնվեցին քննարկվել, իրանք ամեն անգամ շեշտում են, որ իրենց ծրագրերը լավարկման տեղ ունեն եւ ակնկալում են մեր օգնությունը համատեղ քննարկելու։ Եվ ես ուզում եմ միանշանակ նշեմ եւ հաստատեմ այն փաստով, որ եթե քննարկումների արդյունքը ինչ-որ մի փուլում մենք մեր կողմից հասկանանք, որ սա պրոցեսը ուղղակի ձգձգելու, բնականաբար քննարկումները դադարեցվելու։ Այդ միանշանակ։ Հաջորդ հանդիպման մասին որևէ խոսակցություն գնացել, օրինակ նախանշված ժամկետ, որ այսինչ օրը հանդիպելու եք, քննարկեք, կամ քանի որ նշեցիք փորձագիտական, մասնագիտական խմբեր են լինելու դրա վերաբերյալ։ Հաջորդ հանդիպման մասով հանդիպում չի լինելու։ Մեր պատասխանը հետևյալն էր, որ հանրության կարծիքը հաշվի առնելով, հենց հանրային այս ձևաչափով մենք մեր պատասխանը կասենք, դրան զուգահեռ գրավոր կներկայացնենք մասնագիտական խմբերի անվանացանկը եւ քննարկվող հարցերի ձևաչափը, այսքանը։ Ներողություն, արցախցիների նկատմամբ ատելության խոսքի տարածման եւ քարոզելու վերաբերյալ արդյոք դրա վերաբերյալ, քանի որ վերջին շրջանում դրա մասին բարձրաձայնում է, քննարկում ունեցաք եւ ո՞րն էր փոխվարչապետի դիրքը։ Այդ հարցով այսօր քննարկում չենք ունեցել, որովհետև ինքը բազմիցս նշել է, որ ինքը լիազորված է քննարկումներ ունենալ զուտ սոցիալական բլոկի մասով։ Որպես ամփոփում 2-3 օրից մենք քննարկումներից հետո արցախցիների հետ, ՀԿ-ների հետ կհայտարարենք մեր անելիքների մասին։ Առաջիկայում կհասկանանք, որ ճանապարհով են գնում։ Շնորհակալություն։